Bahadasaryan nav ichu voroshum katsvets naev azadkov shadrov espes Մենք որևէ պայմանավորված չունենք, պայմանավորվում այն ապրելու որևէ դաշնակցական գործընկերները պետք է լինեն կառավարման կազմում եւ մենք դա պահպանում ենք ու պահպանում ենք, վերացած թե օգտակար կլինի համբերեք կառավարության ձևավորման այն ամբողջ համակարգին դուք չբավարարեք որևէ պայմանների բնականաբար ընդհանրական դրվայ արձագանքներ կլինի. Այսօր մենք ունենք դրամաշրջանակ, ձևավորում են նոր կառավարություն, նոր մոտեցումներ, նոր բարձրներ և նպատակահարմարությունը գտնում են որոնքով, որտեղ ավելի օգտակար ու միտանի կլինի, ստուգում են, կարող է գնահատելով ավելի առավելություն տալով աշխատանքային ոլորտում հնարավոր է տեղափոխվել. Պարոն Բաղդասարյան, հանրապետական ինչի՞ կարող են կարգավիճակը պրոֆեսիոնալ կառավարություն, որտեղ մեծ մասը ներառում է ուսակցական չէ։ Կարեն Կարապետյանը կատարում է ուսակցությունները, որով ողջունել է հանրապետական ուսակցությունը։ Պարոն Բաղդասարյան, բայց ձևավորում են թիմ սեփական ընկերների շրջանակից, ովքեր նոր նշանակված են եւ մեծ մասը կարող են գործել նույն մեխանիզմը, որ ակնճյուղ վարչապետ բերում է։ Ձեր կարծիքն է, եւ ես համարում, որ նման ոգեքսի և պրոֆեսիոնալ ուղղությունների կարծիքով մեր մեջ չկա թիմային ընկերական հարաբերություններ, մեր մեջ չկա թիմային հարաբերություններ։ Հնարավոր է, որ Պարոն Բաղդասարյան, եթե ստացվում է միտքը փորձադաշտ է դառնում կառավարության այս պաշտոնները ներառյալ վարչապետի պաշտոնը, որտեղ հաճախակի փոխում են նախարարները, փոխում, որոնք մի քանի ամիս են ընդամենը պաշտոնակարել, սա ինչպես հասկանանք։ Ես այդքան չէի ասի, որ հաճախակի լինում դուրս նաև Իտալիայում կառավարությունն է փոխում Իտալիայում, եւ բնականաբար նոր գործընթացները, սահմանադրական նոր բարեփոխումները, բնականաբար ժամանակիրը գնում են նոր պահանջներ, եւ մենք շատ նորմալ շարժում ենք ժամանակի պահանջներին ընդառաջ, եւ այսօր կառավարության փոփոխությունը դուք լրագրողները մեկնաբանում եք, որ փոփոխությունները եւ պետք է դա շատ արագանում, երբ որ կատարում են փոփոխությունները, ասում են, չէ, կասկան շատ փոփոխություններ։ Փոփոխությունները նպատակային, մտածվածին են փոփոխությունները, եւ մենք սպասում ենք, որ իրենք կաշկետի նոր ուղղակի կառավարությունը կբերի իր ծրագիրը նոր կատարելու։ Պարոն Բաղդասարյան, ստացվում է, որ հանրապետականը չունի ներսում պրոֆեսիոնալ կադրեր եւ Արեն Հարապետյանը դրերին համախոհում է իր մեծավոր շրջանում։ Արդեն դուք ցեսված հարցեր եք նորից տալի, նորից եմ կրկնում, որևէ մի անգամ առավել ևս վերջին ժամանակներում հանրապետական ուսակցությունը ուսակցական պատկանելության վրա չի հենվել եւ չի հենվել։ Ավելի շատ հենվելու է բանիմացիան պրոֆեսիոնալիզմի, որպես ամենաժառանգական կրկին կառավարության կազմում եւ նաեւ եթե դուք շրջադարձ հասկացնեք, դուք կտեսնեք հանրապետական ֆրակցիա ապսում ներկայացված շուրջ 27 ուսակցություններ, կառավարության անդամների բավականի քանակության մարդի նախող կառավարության նրանք անկուսակցականներ էին և նաև տարբեր գերատեսումների աշխատողներ, նույնպես անկուսակցականներ էին, և մենք որևէ նման քննություն չենք ունել, դրել, որ կամ պետք է լինեն ուսակցական, կամ նշանակվել չէ։ Բայց սահմանադրությունը կարծես թե փոխում էի, որ հենց ուսակցությունների դերակատարությունը ուժեղացվեր։ Ուսակցությունների դերակատարությունը կմեծանա ազգային ժողովում և քաղաքականությունը ստորցատիր մարմնում, ինձ թվում է, որ պրոֆեսիոնալիզմի դերակատարությունը ուսակցական դառնան դրանք հետագա ինչպես։ Դա իրենց կանքն է, որը մեկին դուք հավատացեք, որ մեկի արդյունք չէ, նման պայման չկա դրված և Լևան պարտադրամ չլինելու, դա իրենց նախատեսումը կգուցեն կդառնանք ու ինչ են։ Պարոն Բաղդասարյան, նշանակեցի ես Կարեն Կարապետյանը հայտարարել, որ վերջ տվեք մանրամասն։
մարդիկից եւ գողությունների եւ նաեւ սա մեր վերաբերում է երկրորդ հարցը պաշտոնական ես խնդրում եմ դա մեկ երբ օրինակ դաշտ վերաբերում չմասնակցեց ստեղծելի Ինչ Բայց ոչ, այսինքն, ինչ նախարարներ կարիք դերտ ունենան, չէ՞։ Մեր մոտ նախարարները չեն դեռ ասել, նրանք ազատվել են։ Ազատված նախարարներ։ Եվ բնականաբար, որ ունենք ծնարավորություն, որ մենք ենք ընդառաջ մտել, մեր թիմի ընդհանուր գործունեությունը։